Hallo. Ահա ասարտում։ Լավ, ահա, բայց պլանները փոխվել են։ Կարող ես ասեն կանչում։ Էլի։ Ասում են ինչ-որ նոր հանգամանքներ էի այդ եկել։ Բայց չգիտեմ ինչ, դրա համար կանչում են։ Խոր, ես քեզ ասում եի, որ բան ունեմ ասելու քեզ։ Հա, հետո։ Չէ, խորո, հիմա կարևոր բան է շատ։ Ու կապված է Ագնեսի հետ։ Վաղ, հետո։ Չես հասկանում, խորո, միչև քաղմած գնալը պետքա դու իմանաս այդ ամեն ինչի մասին։ Որովհետև ես արդեն ինձ անասուն եմ զգում, որ չեմ ասում քեզ այդ ամեն ինչը։ Ես չեմ ուզում, որ գնաս ու ունես բան ասես, որ հիմար իրավիճակի մեջ հայտնվես։ Ես էլ ինձ վատ զգամ, որ քեզ չեմ ասել։ Բայց ի՞նչ ես խոսում, այսինքն։ Խորո, Բագրատի հետ էլ կապ ունես ամեն ինչով, Ագնեսի հետ էլ։ Մենք հենց հիմա պետք է հանդիպենք ու խոսանք։ Բայց ես ինչո՞ւ ես խոսում, ես ի՞նչ գաղտնիկներ եմ։ Խոր, ես գիտեմ, որ ես ամեն ինչ իմանալուց հետո կարող է մեր ընկերությունը էլ չլինի։ Բայց ես հիմա գոնե պետք է պատմեմ քեզ, որ անդառնալի սխալներ քույլ չտաս։ Վագ, նորմալ բան խոս, արդեն ինֆարկտ եմ ստանում։ Խոր, դու չպետք է պատասխանտաս մի բանի համար, որ չես արել։ Ու որ ամեն ինչ sense բարթացել է, էդ իմ մեղավորությունն էլ է։ Վագ, ձեռես արդեն։ Համբերությունս էս փորձում։ Երկու բառով ասա իմանամ ինչա կատարել։ 5 րոպեից մոտդ եմ, խոր, օֆիսում ես սպասում։ Ոչ մի տեղ չգնաս, ասում ես։ Սպասի գալիս եմ։ Ես գյուղ կգնամ։ Ես էլ կգամ։ Չէ։ Հա, մամ, ես ուզում եմ։ Ես միշտ էս ամենը արդեն որոշել էի։ Չէ, Պալես, մի արի, Սոնա, խնդրում եմ, մի արի։ Ես ինձ չեմ ներում քո կոտրված սրտի համար։ Չեմ ուզում կաս նորից տարապես։ Դու քո կյանքում արդեն շատ ցավ ես ապրել։ Մի արի, Պալես, մնա այստեղ ու սպասի ինձ։ Մամ, ես հասկանում եմ ինչի համար ես վախենում։ Հասկանում եմ ինչի համար չես ուզում, որ գամ։ Բայց լավ կլինի, որ ես գամ քո հետ։ Որովհետև Մելիքը եկել է Երևան։ Ինչի համար։ Որներ եմ իրեն։ Այսինքն։ Մամ, ասում եմ, չէ։ Լավ կլինի, եթե հետդ գամ։ Ինչի՞ մանդատ քնում արտանում ու ֆրանջատված լինի։ Դե որովհետև ամբողջ գիշեր չես քնել։ Դրա համար անընդհատ քնո տանում։ Հա ինչքան եմ ես այստեղ մնալու, հա՞։ Էլ չեմ դիմանում։ Ես քեզ ասել եի, որ չես դիմանալու։ Իսկ խորիկը զանգել է։ Զանգել է, քեզ խոսացել ես հետը, հա՞։ Սերին կարողա զանգելա չես տեսել, հա՞։ Չէ։ Չի զանգել։ Հերախոսը մոտս է եղել։ Ոչ մեկ չի զանգել։ Մի քիչ կհանգստանաս, դու իրան կզանգես։ Կզանգես, հետո կխոսես։ Կզանգես։ Ես գնում եմ նենջորը մի քիչ պարկեմ։ Վաղ հիմա առանց սարուձոր ընկնելու, առանց երկար բալակ նախաբանների։ Ասում ես, այն ինչ ուզում էր ասեիր։ Այդ նախաբանները արդեն լսել են։ Խորո, Վաղ հիմա չսկսես, չգիտեմ ոնց պատմեմ, չգիտեմ ինչ ասեմ, ում ինչ կլինի։
Ասացիր Ագնեսի Բագրատի հետ կապված բան ունես պատմելու։ Ինչ կապ ունեն այդ երկու անունները իրար հետ։ Ու իմ քաղմաս գնալու այդ խոսա։ Դու չես պատկերացնի մամուլ ինչ բարդ է ամեն ինչ ասելը։ Ես ինձ բադ բան եմ արել, որ չգիտեմ որտեղից սկսեմ։ Չես այդքան ներվեր չունեմ։ Խորո, սպասի։ Ամեն ինչ այդքան հեշտ չի, ինչքան դու պատկերացնում ես։ Իմ ասածը շատ բան է փոխելու, քո կյանքում էլ, Ագնեսի կյանքում էլ ու այն մարդկանց կյանքում, ովքեր խառնված են այս ամեն ինչին։ Միշտ ուզեցել եմ քեզ պատմեմ, բայց անընդհատ մի բան խանգարել է, որ չեմ ասում։ Հիմա ոչ մի բան չի խանգարում, վատ խոսա։ Այն օրը Սերինես տուն գնացի, դուռը բացեր, ես էլ առանց զգուշացնելու ներս մտա խորը։ Հետո։ Ինչ հետո, Ագնեսի հետ էր ու ի՞նչ։ Խոսակցություն լսեցի խորը։ Ինչ խոսակցություն, ինչ ես լսել, վահակ, խոսա, ասա։ Խոսա, վահակ։ Որիս ինչ բարդը, ես էլ պատկերացնում էի հեշտ կլինի։ Խորո, հիմա ինչքան էլ գոռաս, մեկը չի ստացվում։ Ես եմ վիճակն որ չգիտեմ։ Չգիտեմ ոնց ասեմ։ Ոնց գնաց, գնաց մի խոսքով։ Գտար Մելիքին։ Չէ, հակինդ, բայց իրա պապայի հետ եմ խոսացել, ինքն է գտել։ Հասկացա, Սոնան հիվանդանոց է գնացել, լավ կլինի Մելիքը գնա գյուղ, այլ չհանդիպեն։ Լավ, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Ինչի ես եկել։ Գործ ունեի, ասի մի հատ էլ քեզ տեսնեմ։ Հալավ, եկել եմ քեզ տեսնեմ, բայց չեմ եկել, որ նկատողություն անեմ կամ ասեմ գնանք գյուղ։ Եկել եմ, որ կողքիդ լինեմ տղես, քեզ օգնեմ։ Դու կարծում ես, ես կարողանում եմ հանգիստ գլուխս դնեմ բարձին։ Ու չգիտեմ, երբ եմ հանգիստ ապրելու կամ հանգիստ քնելու։ Միակ տղուս կյանքը խորտակեցի, միակ տղուս կյանքը, որ հիմա պիտի երջանիկ նստած լիներ տանը, պիտի տանս դուռը բացի ու տեսնեի ոնց է տունս լցվում, որ պիտի թոռան սպասեմ, որ պիտի… Պապ, դու ոչ մի բան չես արել։ Արել եմ, հենց ոչ մի բան չանելով եմ արել տղես, կողքից նայելով եմ արել, հետ ավելի վատը, քան ինչ-որ բան արած լինեի։ Հետ աղջկա կյանքը խորտակեցինք, անվան հետ խաղացինք, ինչ, դիսենց լներ, հա, ուրիշի տունը քանդելով քո տունը չես սարքի, սխալ արեցինք։ Բոլորս էլ սխալ արեցինք, ամենամեծ սխալը գիտես ուննա, իմը տղես, որտեղ որպես մեծ ես ժամանակին ոչ մի բան չարեցի, ճիշտ քայլեր չարեցի, դրա համար էլ ամենավատն է, որ այս ամեն ինչը ուղղել չի լինի։ Ոնց ուղեմ, ինչ անեմ։ Ուղել չի լինում, որովհետև երբ որ մի սխալ ուղում ես, մյուս տեղում սխալ ես անում։ Այս ամեն ինչը կապվել է իրար, պապ։ Ու շատ ուշադր։ Սոնա, այն տեսար։ Ես որ կյանքիս ամենը ծանր օրերից մեկն է,
Ու ես դեռ չգիտեմ ինչ ա սպասվում։ Ու ո՞նց կավարտվի։ Գոնե դու մի բարթացու վիճակս։ Խոսա։ Խորագնեսն ու Սերինեն մենորվա մասին էին խոսում, Անգելի ծնունդի օրվա կատարվածին։ Ու խոսակցությունից պարզ դարձա, որ Սոնան չի կանչել Բագրատին։ Սոնան ոչ մի բանի հետ կապ չունեցել։ Բա ով ա կանչել այդ դեպքը, Բագ։ Ագնեսը։ Ագնեսն ա զանգել, Բագրատին ասել, որ Սոնան ստեղ ա, ու ամառանոցի տեղը բացատրել ա։ Բագ, դու հիմա հասկանում ես ինչ ես խոսում։ Դու գիտակցում ես ինչ ես խոսում, Ագնեսը Բագրատին։ Այս հասկանում եմ, որ սխալ եմ արել, որ չեմ ասել քեզ, Խորո, իմ արածը դավաճանություն ա։ Ես հենց իմացա պետք ա գայի քեզ ասեի։ Ես ոչ թե չեմ հավատում, այլ չեմ կարում հասկանալ։ Բագրատի ինչ կապ ա ունեցել Ագնեսի հետ։ Ինչի՞ համար պետք ա Ագնեսը կանչել Բագրատի, Բագ, ասես։ Որ դու մտածեր Սոնան ա կանչել, հեն ինչ մտածեցիր ինձ։ Չես չի կարող իրականություն լինի։ Ես լրիվ կինո ա։ Խորո, Ագնեսը չի մտածել, որ բանը կհասնի նրան, որ կկրակես։ Ինքը ուղղակի ուզեցել ա վատություն անի։ Սոնան ուզեցել ա քո կյանքից հանի, քո ճանապարից, քո տնից։ Քեզ թվում ա ես զգում ես Սոնայի հանդեպ անտարբեր չես, ինքը չէր զգում։ Զգում էր, Խորո։ Դրա համար էր ուզեցել վատություն անել Սոնային։ Բայց ինքը չէր մտածի, որ բանը կասի նրան, դու կկրակես, երեխուն կկպնի։ Ինչ չես հիշում հիվանդանոցում իրավիճակը։ Տարապում էր, ոնց չես հիշում, կհիշես։ Դա պաստորն ինքը այդ վիճակում էր ոչ թե համար, որ երեխան վատ էր, այլ նրա համար, որովհետև իր մեղքով ա եղել, հա՞, Վաղ։ Վախից էր այդ վիճակում։ Ես մերթա չծնդեմ, ես նրան կսպանեմ, լուրջ եմ ասում։ Ես նրա մեջտեղից կկիսեմ։ Խոր։ Դա պաստորը դու ամեն ինչ սկզբից իմացել ես, հա՞, Վաղ։ Ու նայել ես դեմքիս ու խափել ես ինձ։ Ո՞նց ես կարացել, Վաղ, հա՞։ Ո՞նց ես կարացել կողքից նայես, երբ որ ես այդպես վիճակում էի, երբ որ ես ինձ մեջտեղից կիսում էի, երբ որ ես ինձ մեղադրում էի, երբ որ ուզում էի իմանալ Սոնան ինչի համար ա տենց բան արել, հա՞, Վաղ։ Ո՞նց ես կարացել, ո՞նց ես կարացել կողքից նայես, որ ես Սոնային մեղադրում էի, անիմաստ, հա՞։ Բայց ես այդ օրը չգիտեի, հետո եմ իմացել։ Հետո ասեիր։ Հա, չգիտեմ ինչ ասեմ, մեղավոր եմ, Խորո։ Ինչ արի խփի հանգստացի։ Ինչ որտեղ քո մասին մտածելով էլ չեմ ասել։ Կբացատրես հասկանա, որ պահին ես իմ մասին մտածել, հե՞, Վաղ։ Հե՞։ Ես եմ քո անգերը, թե Ագնեսը։ Ես եմ քո հարազատը, թե Ագնեսը։ Հե՞։ Դե Սերինեի սիրտը չէի ուզում կոտրեիր։ Ես պետք ա անպայման դրա հետ խոսամ։ Դու ինձ ուրիշ բան ասա, Սերինեի տանն ա հիմա։ Բարսա։ Խոր, սպասի։ Էլի սպասեմ, թե էլի բանկա, որ թաքցրել ես չես ասել։ Հե՞։ Հա, կա։ Շատ եմ զանգում, չէ՞։ Չէ։ Ինչքան էլ զանգես, ինչ չես հասնի։ Ես քեզ այնքան եմ զանգել։ Եթե դեռ մեր տան տարածքում ես, կարող ա բարձրանաս մեր տուն։ Բա Սոնան։ Սոնայի հետ խոսել եմ, Սոնան չի գարում։ Կբարձրանամ։ Զանգեցի Հակինթին, ասեցի, որ գնալու եմ գյուղ։ Բայց չգիտեմ հեղինեին ոնց թողնենք սենց։ Չգիտեմ ինչ անեմ, չգիտեմ։ Մամ,
Միամիս չկա, որ դու հիվանդանոցից դուրս ես գրվել։ Խնդրում եմ, քեզ այդքան մի լարվի, մի հուզվի, քեզ չի կարելի։ Չեմ կարող, չեմ կարող չմտածել, չեմ կարող անտարբեր լինել։ Դե չեմ ասում, որ անտարբեր լինես, ասում եմ, որ խնայես քեզ, դու մեզ շատ ես պետք։ Քո նկատմամբ ունեցած մեղքի զգացումը ինձ հանգիստ չի տալիս։ Չեմ կարողանում ինձ ներել, խիղճս տանջումը, ոնց կարող էի քեզ չհավատալ, ոնց կարող էի քեզ մենակ թողնել, եթե նույնիսկ դու էիր եղել, քեզ մենակ չպիտի թողնեի։ Մամ, լավ, խնդրում եմ, հիմա կրկնակի ցավ եմ զգում, քրոջդ կողքից հեռու չեմ գնում, բայց քեզանից շատ հեշտ հրաժարվեցի, կներես ինձ, Պալես, կներես։ Քո նկատմամբ մեղքի զգացումն է, որ ինձ ստիպում է հեղինեի կողքին լինել ու նույն սխալը երկրորդ անգամ չկրկնել։ Ես պետք եմ քրոջիդ, շատ եմ պետք։ Ես գիտեմ, Մամ ջան, բայց մի ասա, որ դու ինչ-որ մի բան սխալ ես անում, դա տենց չի։ Հեղինեն չի հասկանում ինչ է անում իր կյանքի հետ, չի պատկերացնում դեռ ինչ օրեր են իրեն սպասվում, ու դու պետք է մենակ չթողնես իրեն, փորձես փրկել նրան, հակառակ դեպքում ինքը ես իրավիճակից ելք չի գտնի։ Եթե դու հիմա չլինես նրա կողքին, հնարավոր է, որ արդեն ամեն ինչ փոխելու համար շատ ուշ լինի։ Իսկ մնացած բոլոր հարցերում դու շատ ճիշտ ես։ Ինչ խոսա։ Ես չգիտեմ քեզ ինչի համար են խորը կանչել բաժին, բայց դու ես ամեն ինչը պետք է իմացած գնաս։ Հետ օրը Բագրատի սպանության օրը, ես Բագրատեն շենքի մոտ գնացի ու Ագնեսն էր ընդեղ, իմ մեքենայով եմ բերել տուն։ Չէ, դու լրիվ ցանդել ես։ Հիմա կմտածես գժվել եմ, կարող չհավատաս ինձ, կարող հենց հիմա ինձ սպանես, բայց ես մտածում եմ խորովոր, ես մտածում եմ, որ Ագնեսը կապ ունեց սպանության հետ, այսինքն հենց ինքն էլ արել է։ Չէ, դու քեզ լսում ես հիմա, դու հասկանում ես հիմա ինչ ես խոսում։ Որ Ագնեսը ահավոր վիճակում էր։ Բայց ինչի այդ օրից բան չես ասել, հա՞։ Վախեցա, խորո, Ագնեսի համար վախեցա, այդ ամառանոցի դեպքեր հետ կապված, որ խոսակցությունը լսել է, եկել է քեզ ասեի, եկա ձեր տուն, որ քեզ ասեի, ու Ագնեսը դեղեր էր խմել, վատացավ, տարանք հիվանդանոց, ու վախից հարել էդ, ինքը գիտեր, որ ես գալիս եմ քեզ պատմեմ, հասկացի էլ ինձ, խորո։ Չէ, դուք ես ինչ եք արել իմ հետ, ես ո՞նց եք վարվել իմ հետ, հա՞, ինչ են եք արել իմ մեջքի հետևում, կասես, Վահակ, ես ձեր համար մի կտոր վեշ եմ, հա՞, ես էլ ապուշի դեմքով շարունակել եմ ապրել այդ ամ մեջ, հա՞, ոչ մի բան չիմանալով, կապչունի դու ինձ պետք է ամեն ինչ ասեր, լսում ես, ու կապչունի ինչ կլիներ հետո, դու պետք է ինձ ամեն ինչ ասեիր, հիմա ինչ հեքիաթ է պատմես, մեկը դու սխալ ես, լսում ես, սխալ ես։ Կներես։ Ես ինչ եք արել դուք իմ հետ, հա՞, դու սերին են Ագնեսը, հա՞, ուտես Մինայի, դու ինձ ես ոչ մի բանով չես տարբերվում, Ագնեսը Բագրատի հետ թակուն հանդիպումների մեջ ա եղել, միա ձեն չես անել, բան չես ասել, նայելես ոնց ա մեջքիս հետևից խաբում, հա՞, ոնց է մեջքիս հետևից խաբում։ Ես միշտ իմացել եմ, որ քո վրա կարամույստն է, միշտ, արդարացրեցի, շատ լավ ընկեր է, շատ։ Չես պետք է Ագնեսի հետ խոսան, ինք
քեզ պետք է ամեն ինչ պատասխանի, ամեն հարցիս պատասխանը պետք է տա։ Ու հետո կորոշեմ իր հետ ինչ անեմ։ Դու ի՞նչ գործ ուներ Բագրատի տան մոտ, հա՞, որ տեսել ես Ագնեսին։ Իմացա, որ Ագնեսին զանգուման հանգստացնում է, վախացնում է, գնացել է, որ հետը խոսայի։ Ապրես, ապրես։ Շատ լավ ընկեր ես, շատ։ Մարդկը երազի, որ քո նման ընկեր ունենա, էլ ուրիշ թշնամի պետ չի։ Մերը տեր զանգել։ Չեմ էլ ուզում լսեմ։ Անդուն ամահաց է։ Հիմա Սոնան որոշել է, որ պիտի գյուղ գնա։ Հա, հիմա մենք ինչ էլ անենք, չենք կարող իրարից հեռու պահենք։ Գյուղից քաղաք ընդամենը 2 ժամվա ճանապարհ է։ Բայց դու եկել ես, որ Մելիքին տանես, չէ՞։ Հա, եկել եմ ու Մելիքը կա։ Բայց այդ պետք է իրանք հասկանան։ Չէ, այդ պետք է Մելիքը հասկանա։ Պետք է հասկանա, որ սենց թենց էլ ոչ մի բան չի փոխվելու։ Ու դու պետք է իրան օգնես այդ հարցում։ Դե ես մտածում եմ, որ երեխա ունենա ամեն ինչ կփոխվի։ Ճիշտ է, իմ Մարիամը նեղվել գնացել է։ Մելիքն էլ իրան կորցրել է։ Բայց չգիտես ինչի համոզված եմ, որ երեխան ծնվի ամեն ինչ կփոխվի։ Ակին հավատա, որ ես տեղ եկել եմ ավելի շատ Սոնայի համար, քան Մելիքի։ Հասկանում եմ։ Մենք հիմա ուզենք չուզենք, երկուսս էլ հայտնվել ենք այս պատմության մեջ։ Իրանք էլ մեզ օտար մարդիկ չեն, իրար հետ ենք մեծացել։ Հա, ճիշտ ես։ Լավ, ես գնամ արդեն։ Որ ամեն ինչ այսքան վատ չլիներ, կասեի, որ շատ ուրախ եմ, որ քեզ էլի տեսա այսքան տարի հետո։ Բայց մեկը ասում եմ, դե ես գնամ։ Գնացի։ Ես Ագնես ինչ վիճակում եմ։ Ես իրան հազիվ եմ համոզել, որ քնի, հանգստացնող եմ տվել, որ քնի։ Եթե եկել ես, որ… Ու լավ գիտես ինչի համար եմ եկել։ Թե մտածում ես եկել եմ ընկերուհուդ համոզեմ, որ տուն գա։ Պատ չէր լինի, գիտես։ Ագնեսը արժանի չի ես վերաբերմունքին։ Առաջի դեպքը չի։ Առաջինը չի, բայց վերջինն է։ Ու եթե տենց անհանգստանում ես ընկերուհուդ համար, չես ուզում արթնացնես։ Ուրեմն դու կպատասխանես իմ հարցերին։ Բայց Ագնեսը չի խուսափել։ Բայց նախ ես քեզ կլսեմ։ Շատ ու շատ իր։ Բանես մոռացել։ Չէ։ Մտածեցի, եթե գյուղ գաս։ Չէ, ես չեմ կարա գամ գյուղ, որովհետև Սոնան աշխատանքից բացակայում է, ես էլ չեմ կարա բացակայում։ Պարզ է։ Լավ։
Դե կհանդիպենք։ Այ փրինչ։ Չեմ ուզում խառնվեմ ձեր հարաբերությունների մեջ, չեմ ուզում ստացվի, որ... Դու արդեն խառնվել ես, ու մի ձևացրու, որ ոչ մի բանից տեղյակ չես, Ագնեսը առանց քո իմացության ոչ մի քայլ չի անում. Խորեն... Դու ինձ ուրիշ բան ասա հիմա. Ագնեսն է կանչել Բագրատին անգերի ծնունդի օրը. Ձերն է դժվար հարցեր տալի, կարող է պատասխանես. Ես... Ինչ? Ես չեմ հասկանում, ինչ հաուզածը տխորեն։ Սերինի, ես ուզում եմ ճիշտ իմանամ։ Ճիշտ այս արդեն գիտեմ ամեն ինչ։ Բայց ուզում կազմակերպիչներից լսեմ, մանրամասն իմանամ։ Խորեն, լավ կլինի գնաս։ Հենց Ագնեսը արթնանակ, ասեմ կզանգի քեզ։ Չէ, ստեղից ոչ մի տեղ չեմ գնալու։ Ես միջև Ագնեսի հետ չխոսամ, չտենամ, ստեղից ոչ մի տեղ չեմ գնալու։ Խորան, իսկ երբևէ չես մտածել, որ ես ամեն ինչի մեղավորը հենց դու ես։ Դու քեզ մեղավոր չես համարում ես կատարվածի համար։ Լուրջ։ Չեմա դու ինձ ձեռ ես առնում, հա։ Ագնեսը մի քանի անգամ Բագրատի հետ հանդիպել է։ Ես ուրիշ բան եմ ուզում իմանամ, հետո ինչ ա եղել, ընդհանրապես ինչ ա եղել, ես որ ասես անտեղյակ եմ։ Հորը լավ կլինի գնաս, երբ հանգստանաս կգաս կխոսաս Ագնեսի հետ։ Սերինը պետք չի, որ դու ին փոխարենը արդարանաս։ Խորեն ինչ է եղել, ինչ ես ուզում ինձանից։ Ես ինչ եմ քեզ ասում, ինձ լրիվ ապուշի տեղ ես դրել, չգիտես ինչի համար է մեկը, հե՞, ինձ նայի։ Լսի քեզ ինչ եմ ասում, լսի ուշադիր լսի, որտեղ այս անգամ ընկերուդ քեզ չի փրկելու։ Լսում ես, քեզ ոչ մեկ չի փրկելու, ես էս սիտուացիան չի, որ դու լացելով կամ մի բուր դեղ խմելով փրկես քեզ, հասկացար քեզ ինչ եմ ասում։ Ես ինձ զորով եմ ստիպում, որ քեզ հենց հիմա ստեղ չսպանեմ, հասկանում ես քեզ ինչ եմ ասում։ Ու դեց անմեղ հայացքով վրես մի նայ, ավելի եմ ներվայնանում, ավելի եմ զզվում ինձանից, լսում ես։ Դե մտածում ես խորոյի մի քանի անգամ խաբել եմ, հիմա ինչ տահա, որ չկարանամ խաբեմ, հա, քո հետ եմ։ Ես չեմ հասկանում, դու ինչ ես խոսում, ինչ ես ես վիճակում։ Լսիք, ես ինչ եմ ասում, դու ինչ կապ ես ունեցել Բագրատի հետ, հա, ինչ կապի մեջ ես եղել հետը։ Ագնես, պարզ հարց եմ տալիս հայրեն, պատասխանի, մի հուներից անի, պարզ հարց եմ տվել, պատասխանի, ասում եմ։ Ոչ մի, ես ինչ կա պետք է ունենամ այդ տղայի հետ։ Լսի, մի խապի ինձ, մի նայի աչքերից մեջ ու խապի, լսում ես քեզ ինչ եմ ասում, որովհետև ավելի եմ զզվում քեզանից, ու ավելի շատ ինձանից եմ զզվում, որ հետ եմ նայում, ավելի շատ եմ զզվում, քեզանից է, ինձանից է։ Խոր։ Խորիկ, խնդրում եմ։ Ասում խոսա, արդարացի գոնե մի բան ասա։ Ես ոչ մի բան չեմ արել։ Լսի, ես չեմ ասում, դու ես արել թե չէ, ես ինքան էլ լավ գիտեմ, ասում ինչի համար ես արել, ինչ ես հանդիպել Բագրատի հետ, հե, ինչ ես կապի հետ եղել իրա հետ, պատասխանի, ասում եմ, պատասխանի, արդեն համբերուշտես կորցնում եմ, Ագնես։ Հա, ես եմ զանգել, ես եմ զանգել կանչել Բագրատին, ես եմ ամառանոցի ասցեն տվել ու չեմ փոշմանել, լավ եմ արել, որովհետև մտածում էի, որ ես քեզ հեռու կպահեմ Սոնայից, գոնե տենց, որ դու էլի կգաս տուն, որ դու գոնե իմը կլինես, գոնե ձևական։ Ես այդ ամեն ինչը մեր համար եմ արել, իմ քո երեխու։ Thank you.
Ապատուրա։ Հեսա կգա։ Կգա ու գնում ենք գյուղ։ Ա, ես էլ ձեր հետ։ Չեմ հասկանում, սա քո ինչ եք եկել հասել ստեղ։ Ինչի համար եք եկել հետևիցս։ Մելիք, հանգստացի։ Ես հիմա չեմ կարա նկարագրեմ, թե ինչ ա կատարվում ներսումս։ Ես ոչ մեկին չեմ դավաճանել։ Ես ոչ մեկին չեմ խաբել։ Բագրատի հանդեպ մի րոպե ինձ սխալ չեմ պահել։ Բայց այդ ամեն ինչը ծանրացել է սրտիս, Սաքո։ Բագրատի մահը այդքան ծանր չէր, ինչքան Ձյաձե Անտոնինը։ Դու հասկանում ես, այդ մարդը գնաց մտածել է, որ իր տղուն ես եմ սպանել։ Էլ ինչ ես արա իմ ամոր, հա? Էլ ինչ ես արա իմ ամոր, բացատրի, խոսա, լսում եմ! Ես չեմ պատկերացրել, որ դու կկրակես ընկերինայի վրա։ Ես չհասկացա այդ ամեն ինչը ոնց եղավ։ Խորեն, դու էլ գիտես, որ Ագնեսը Անգելին շատ է սիրում։ Էսի դու ընդհանրապես սուս մնա։ Մի քիչ առաջ քեզ հարցեր էի տալիս, չէր կարող պատասխանել, կմկմում էիր։ Հիմա թող ընկերուիդ պատասխանի։ Դու չես պատկերացնի, ես ինչ վիճակում եմ եղել, որ Անգելինան հիվանդանոցում էր, ես ուղղակի ուզում էի մեռնել այդ պահին։ Ես հասկացել էի, որ ես սխալ եմ արել, բայց մինչև ես գիտակցեցի, ես հասկացա, որ արդեն ուշ է սխալս ուղղելու համար։ Սի այ անուղրեղ։ Ինչի՞ս դու քո արժեքը չգիտես, ու մնաց Անգելինային կարևոր ես քո կյանքում։ Ո՞ւմ ես խափում, հե՞։ Ես չեմ եմ հավատում, որ դու նույնիսկ մի վարկան երեխու համար մտածել ես, լսում ես, սիրտը ցավացել է իր համար, ես որ սուս մնա։ Քո լավ կլինի երկուսդ էլ հանգստանաք։ Սենց իրար վրա գոռալով ոչ մի բանի չեք հասնելու։ Իսկ ով ասես, որ ես ուզում ինչ-որ բանի հաստամ։ Կամ ով ասես, որ թույլ եք տալի ձեզ այն ինչ-որ մեկը ինձ հակառակը համոզի։ Ով ասես։ Խորեն, ես քեզ խնդրում եմ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ոչ մի բան մի խնդրի, լսում ես։ Այնիշ դու ես արեց ստորությունը։ Ու ես կյանքում քեզ չեմ ներ ու փարկ ասում, որ Անգելի հետ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ ավարտվեց, լսում ես։ Բայց այնիշ որ դու ես արել, այն էլ իմ մեջքի հետևում այդ աննասունի հետ։ Ես քեզ կյանքում չեմ ներել, լսում ես, քեզ ինչ եմ ասում։ Ուզում ես աչքիս առաջ հենց հիմա մի բուր դեղ խմի, ուզում ես մեռի, մեկ այն կյանքում իմ աչքերը չես արդարանալու։ Դու չկաս, լսում ես։ Դու գոյություն չունես։ Դու չկաս։ Ես քեզ ինչ եմ ասում։ Ինչի համար էիր գնացել, հա։ Ինչի համար էիր գնացել, գնացել էիր համոզ, էիր, հա։ Վախացել էիր, հա։ Սպառնացել էր գնացել էիր հակառակը համոզելու։ Այդ ի՞նչ մեթոդներով էիր համոզելու, խոսա քո հետ։ Խնդրում եմ, մի ասա տենց բաներ, ես էլ չեմ դիմանում, հերիքա։ Դու կապ ունես, դու կապ ունես սպանուսին հետ, խոսա։ Դու ես արել։ Ես չեմ հավատում, որ դու կարդ, դու ֆիզիկապես էլ չէիր կարող անել։ Ինչո՞ւ մեկն արել քո փոխարեն։ Ինչո՞ւ մեկը քեզ օգնել, հա։ Խոսա քո հետ։ Ես չեմ հասկացել այդ ամեն ինչը ոնց է եղել։ Ես Սուս մեն դեր ասում եմ քեզ։ Դանակը դրած էր սեղանին։ Ձենդ կտրի Ագնես։ Ես եմ սպանել։